Ուրեմն ճիշտ ասած ինձ լրիվ միևնույն է, թե արևմտյան, թուրքական, չգիտեմ, ադրբեջանական, Նիկոլի գործընկերները ինչպես են նայում մեզ, որովհետև այդ իրենց նայելուց ոչ մի բան ոչ ավելանում է մեզ մոտ, միայն պակասում է։ Սրանք իրենց պահում են որպես վերջին ստոր և ծախու դավաճան։ Ասում եմ մեր թիկունքում գաղտնի եղել է դելիմիտացիայի գործընթաց ԵՄ-ի գլխավորությամբ։ Եվ Նիկոլը դրան համաձայնվել է։ Միջազգային գործընկերները զզվանքով են նայում այդպիսի ստորակարգ կառավարություններին և ստորակարգ պետություններին, որոնք չունեն ընդհանրապես իրենց ազգային շահը պաշտպանելու որևէ կամ հնարավորություն, միտք կամ գաղափար։ Արցախցի երեխան երեխա չի, թուրքի երեխան երեխա է։ Ուրեմն այստեղ կեղծ բարեպաշտություն է, կեղծ մարդասիրություն է, և դա գալիս է նրանից, որ այ սա իրեն այդպես է դրսևորվում։